Նախաձեռնության հեղինակները արել են հնարավորը, որպեսզի ամանորը տոն լինի բոլորի համար։ Ամանորն այն եզակի տոներից մեկն է, որին սրտատրոպ ողջ տարվա ընթացքում անհամբերությամբ սպասում են թե մեծերը և թե հատկապես փոքրիկները։ Ամանորը հաշվետվության յուրօրինակ մի օր է յուրաքանչյուր մարդու համար, օր, երբ ամփոփվում են տարվա ընթացքում կատարված գործերը, իսկ տարին բարի գործով ավարտելը կրկնակի հաճելի է։ Անխոս ամանորի նախաշեմին կամ նոր տարվա սկզբին հազարավոր մանուկների համար յուրօրինակ հեքիաթ է լինելու ձմեռ պապիկից նվեր ստանալը։ Ամանորյա նվերներն ու բացիկները, ձմեռ պապիկներն ու ջունանուշները մեծ պատասխանատվությամբ ու հոգատարությամբ տեղավորում են իրենց պարկերում։ Մի քանի օր շարունակ նրանք շրջելու են հանրապետության բոլոր մարզերում ու Երևանի համայնքներում, անսպասելիորեն մտնելու են բնակարաններ ու անակնկալ են մատուցելու փոքրիկներին։ Ձմեռ պապիկներն ու ջունանուշները շրջելու են նաև հրապարակներում, սահադաշտերում և ընդհանրապես լինելու են բոլոր այն վայրերում, որտեղ լինում են փոքրիկները։ Շտապելով սկսել իրենց վերապահված պատասխանատու ու շնորհակալ գործը, ձմեռ պապիկներն ու ջունանուշները տեղավորվում են մեքենաներում և նվերներով գերբեռնված տասնյակ ավտոմեքենաներից բաղկացած չարասյունը շարժվում է հանրապետության բոլոր մարզերի ու քաղաքամար Երևանի տարբեր համայնքների ուղղությամբ։